ինքնուս եմ, միջնակարգ կրթություն ունեմ, 87-ին Սայուզի չեմպիոն եմ եղել, ֆուտբոլ եմ պարապել, յունը շախտել ենք, մի խոսքով, տես տարիները մեզ էլ սենց բախտ վիճակվեց, տեսանք երկրաշարժ, տեսանք պատերազմ, տեսանք զով, այդ բոլոր գիտելիքներն ու սպորտի հաջողությունները մարեցին, սկսեցինք դառնալ ընտանիքի պահապան, մեծացնում ես, դառնում ա հայրենիք, ու տենց ծնվեց ես աշխարը, բանը չենք չարացե ես ամենից, հերոսներին պատկերացնել պետ չի, ապրած գործը տեսնելով, մարդիկ տես պատկերացնում են, որ մոնթեն 2 մետրանոց, հաղթանդամ, ինքը հասարակ սովորական մահկանացու մարդ էր, հայրենիքի սերն էր բերել, մի մեջ ծնվեց այդ գաղափարը, որ քար էր ընգե ձեռքս, լալվարի չէի կարում, գործիքներս չէր, քարի մասնագետ չեմ, ոնց փորձեցի քանդակ էի փորագրեի, չստացվեց, փորձեցի տենց արծիվ պատկերացրեցի, ու բալգարկով սիրուն այդ արծիվը ստացա, հետո պատկերացրեցի, որ երազած հրամանատարը արծիվ ա լինում, այդ քարը նվիրեցի մոնթեին, որպես հուշ, անունը գրել եմ, պատկերացումը ստենց ա, իմ ծննդյան օրն ա մահացել մոնթենը, հունիսի 12-ին, դե ես հայ եմ, արդեն մոնթեն պետ չի ծանոթանալ, ինքը ասում էլ էր, հիմա էլ ասում նույն պատգամը, իմ կենացը մի խմեք, շարունակեք, հայի կյանքը հետո մի օրով չի, մենք դարերով ապրած մարդիկ ենք, այդ ահավիրքներից, որ հասել ենք ստեղ, նշանակում է իրավունք ունենք ապրելու, պայքարը լավ ա, եթե արդար ա, հույս ունենք, որ ինչ-որ ձևով ես հարցերը, ո՞ր հարց, ինչ-որ կատարվում ա հիմա Հայաստանում, մենք չմոռանաք գերտերությունների խամաճիկն ենք դարել, որպես փոքր, հիմա դուք մարդ եք, հանդիպել եք մրջյունի, դուք ուղղակի կարակ սպանեք, կարակ լղջեք, կարակ վառեք, կարակ և ուղղակի թողեք ինքը ապրի, հիմա ես հայ տեսակն եմ ուզում, ես հայ եմ, էլ ավել ոչինչ չեմ ուզում, դրա համար կպայքարեմ մինչև վերջ, մինչև անգամ վեր, որտև ունեմ երեխաներ, մենք ցեղասպանություն տեսած ազգ ենք, դրա համար ինքնապաշտպանվելու իրավունք միշտ ունենք, անկախ նրանից մեկի դուրը գա թե չէ, մեր հետևում մեր ընտանիքն ա, իսկ ընտանիքը մեծացնելով հանդիպում ես երկրիդ, քո ինքնությանը, քո տեսակին, մոնթե կուզեք, կա, ինչ կուզեք, Հովհաննես Թումանյան էլ կա, Մեսրոպ Մաշտոց էլ կա, հենց որ արեք ստեղծագործ մտքով ապրենք, ես գերտերությունների նավթը, գազը, դրանք հային, հայի պատասխանը չի, արեք մրցենք շնորքով, մարդուն կարելի ա միայն ճանապարհ տալ իրա շնորհքի համար, իրա գիտելիքի համար, իրա փորձի համար, արարքը, արարք, կոչվում ա արարք, ես արհեստավոր եմ, ես ինչ որ սարքել եմ, իմ ձեռքերով եմ սարքել, մենք արևմտյան Հայաստանից ենք, պապերի կանչը կա, անգամ հորիցս պատգամ ունեմ, մահից առաջ 75 տարի հոգին լուսավորվի, հայրս մահանալուց առաջ ասում էր, որ պատգամել եմ իմ ծնողներին, որ մեր արևմտյան Հայաստանը բացվի, աճույնը տանենք, ինձ բախ չվիճակվեց, փոխանցում եմ քեզ, ես վերցրել եմ, որտև որտեղից էին կոնկրետ, Սուրմալուից, արևմտյան Հայաստանի Սուրմալու նահանգից, ես ամեն ինչը սարքելու ժամանակ ընթացքում մոտեցավ մի մարդ, ասեց սենց մի բան ունեմ, 2 խաչով, ինքը ջուղայի ա, ես չեմ կարա գցեմ, տեղ չունեմ դնեմ, կլինի ստեղ մի տեղ դնեք, ես իմ կարծիքով արևմտյան Հայաստան, Նախիջևան, սենց Արցախ, կապը տեզերական, ես պահպանեցի, թեքեցի իրանց դեպի հարավ-արև ելք, առաջի եք հանդակը, Այբուբենի ատառն ա եղել, աշխատանք չունեի, ես վիրավոր էի, երկրորդ կարգի հաշվանդամ դառա, բայց ես ինձ հաշվանդամ չեմ զգում, քանի որ արարելու, ստեղծելու իրավունք կա, իսկ հաշվանդամությունը արդեն
տատա վճիրը։ Աստված ասում է, կարաս, տղես, հայրը, մայրը, տատը, պապը, թոնորի շրթին ենք, չէ՞ մեծացել։ Ամեն մի խազից, որ մտածես, որ վիրավոր ես, տենց չի լինի։ Առյուծներ տեսա, հովազներ տեսա, այ դա ձեր թուլությունն է, ես այդպես եմ հասկանում։ Ոչ, մի անգամ փորձեցի պլաստիրինով, տենց երեխայիս էի բացատրում, ինչ պոնտ տեսա, որ… Բայց ինչի հենց գիշատիչներ։ Դե, կենթանի սկսում է գիշատիչից, մենք էլ երկու ոտանի գիշատիչներ ենք, քանի ասուկ պատգամը բռնել ենք, ասուկ կողմնենք, հանդիպեցինք թշնամուն, ուզենք չուզենք դառնալու ենք գիշատիչներ։